Ները խնդրենք մեր բանախոսները անդրադառնան, այնուհետև կշարունակենք հարցերով։ Խնդրեմ, պարոն Գուրգինյան, երևի ձեզնից սկսենք։ Բարև ձեզ։ Շնորհակալություն Արմենպրես մաղոլի կենտրոնին, մեր ցելույթները հետևելու եւ մեր լուսաբանելու համար։ Մրցաշարը, ուրեմն տղաները հանդես եկան 57-65 կիլոգրամ քաշային կարգերում, մենք ունեինք մասնակից 74 և 87 կիլոգրամ քաշային կարգերում ևս, ուղեգրեր նվաճեցին Արսենն ու Վազգենը, շատ լավ ելույթ ունեցան, դարձան մրցաշարի հաղթող և լուրջ հայտ ներկայացրեցին արդեն օլիմպիական խաղերի մեդալի համար։ Իսկ մնացած տղաները դեռ ունենք մենք մեկ մրցաշար, մայիսին տեղի ունենալ է Սոֆիայում, իրանք այնտեղ հնարավորություն ունեն ևս ուղեգիր նվաճելու։ Ելույթները տղաները իսկապես ուրախացրեցին մեզ, ոչ միայն մեզ, ամբողջ հայ ազգին։ Շատ լավ ելույթներ ունեցան, ուրախացրին մեզ և տպավորությունը այն էր, որ ամբողջ զալը, ամբողջ դահլիճը խոսում էր տղաների հաջողությունից, որ ուտեղից են եկել այս տղաները, որտեղից են եկել, ամբողջ շատ ուրախացրին։ Հետա մնացած կաշխատենք, որ մյուս մրցաշարում են նորից ուրախացնենք բոլորիս, այդքան է։ Շնորհակալ եմ, հարցազրույցներից մեկում պարոն Գուրգինյան, նշեցիք, որ տղաները մի քանի անգամ գերազանցել են մեր սպասելիքները, կուզենայի երկուսն էլ անդրադառնայի, ի՞նչ նպաստեց, որ տղաները կարողացան նման հաջողության հասնել։ Նախ ես այդտեղ սպասում էինք իրանցից տղաների երկուսին էլ վարկանիշ վերցնել, մի քանի անգամ գերազանցել էի, նկատի ունեի իրանց գոտեմարտերի այդ արդյունքները, իրանց վստահությունը, մի քանի անգամ ավելի նման մրցակիցների հանդեպ նման վստահությամբ գոտեմարտելը, ու ամեն դեպքում ճիշտ է, սպասելի էր իրանցից ուղեգիր նվաճելը, բայց իրոք ոչ միայն իմ, այլ միջազգային ըմբշամարտի ՈՎՎ ֆեդերացիան հենց առանձին նյութով անդրադարձել էր երկուսի մասնակ որպես ըմբիշներ, միջազգային արդեն ֆեդերացիայի մամուլներ անդրադարձել իրանց մերցելույթներին, որ այսպես ասեմ, ոնց որ ասում են այդ լեզվով, ասում են նոր ծագող աստղեր են ի հայտ եկել ըմբշամարտի մեջ, ի դեմ այդ Վազգենի և Արսենի, ու սա էր, որ քիչ անսպասելի չէր, բայց ամեն դեպքում հաճելի էր մեր համար, որ նման տղաները ելույթ ունեցան և անդրադարձան ամբողջ աշխարհն էր անդրադառնում։ Այո, իհարկե։ Ինչու հենց այդ պատասխանը, ինչուն երևի հենց նրա մեջ էր, որ հիմա սկսեցին, երևի չէին, պետ չէին, չգիտեմ ինչու, նոր նախարարությունից մենք իրանց գործողեցին, իրանք արդեն սկսեցին աշխատել, մի քանի հանդիպումներ ունեցել ենք, ինչու չէին անում առաջ, չեմ կարող այդ հարցին պատասխանել, բայց հիմա, որ սկսվել է այդ աշխատանքը, հոգեբանների հետ էլ մենք շատ ուրախ ենք։ Եթե մեզ հարցնեն, կմնա։ Շնորհակալ եմ, եկեք տղաներին էլ ասեք, տղաներ ինչպես կարծես, բնահատեք ձեր ելույթները, բնականաբար շատ ոգևորիչ է
Բարև ձեզ։ Շատ հետաքրքիր գոտեմարտներ անցկացրեցի։ Ես սպասում էի, որ պետք է հաղթեմ, որովհետև անցել էինք շատ երկար ճանապարհ, մարզումների փուլը, հոգեբանորեն մարզիչները մեզ հետ աշխատել էին ու մենք պատրաստ էինք լավ գոտեմարտեր վարելուն ու հաղթելուն։ Եթե մեր բուն նպատակը օլիմպիական խաղեր մասնակցելն էր, այսի ուղղակի քայլեր դեպի օլիմպիական խաղեր, մենք այդ քայլը արեցինք ու կփորձենք ամեն ինչ անենք, որ օլիմպիական խաղերին է շատ լավ մասնակցենք։ Լավ պատրաստվել էինք, գնում էինք մրցումների հենց այդ համոզմամբ, հենց այդ նպատակը, որ պետք է վարկանիր ձեռք բերենք, և այդ վստահությունը մեզի ուժ տվեց, որպեսի լավ հանդես գանք և վարկանիշներ ձեռք բերենք։ Մի օր առաջ գոտեմարտից մի օր առաջ մի քիչ ավելի լարված վիճակ էր, իսկ մյուս օրը արդեն կարողացա իմ միջից հանել այդ լարվածությունը, տրամադրվել որպես ուղակի մրցակցի, այլ ոչ թե ինչ-որ ադրբեջանցու կամ թշնամի կամ ինչ-որ բան։ Ես զգացողությունները շատ բարձր էին, որովհետև Հայաստան էր ուրախացել, զուտ այդ պատճառով եմ ես ինձ շատ լավ զգացել։ Իրոք ունեցանք դժվար պահեր, դժվարություններ, բայց ոնց ասում է, ամեն իր ժամանակն ունի, էլի ամեն ինչը։ Տղաները շատ լավ պատրաստվել էին, մենք լավ պատրաստվեցինք հնարավորության սահմաններում։ Հետո սենց մի հատ բան կա, նոր ասում են, մինչև հնարավորությունները, մարդու աշխատունակությունը բարձանում է, երբ որ հնարավորությունները այդքան վատ չեն, որ սպառնում են մեր գոյությանը։ Կային նման պրոբլեմներ ունեցել ենք իհարկե, բայց տղաներ ունեին այդ ներուժը և հաղթարեցին, և ամեն ինչ չի, որ դրա մեջ է, էլ այդ էմոցիոնալ այդ աշխատանքը, ինչը որ մենք տարանք, տղաները այդ էմոցիաներով մտնում էին գործ, ուզում էին հաղթել համանավանդ այս պայմաններում, այս վիճակներում, ստացվեց էլի մեր մոտ ուղղակի։ Միանշանակ քրտնաջան աշխատանքը առաջին հերթին ես կասեի, տղաների այս համավարակից հետո, պատերազմից հետո քրտնաջան աշխատել են իրանք, մրցելույթներ չի եղել, մրցումներ չի եղել, բայց տղաները աշխատել են, հավաքները մենք անցկացրել ենք, կազմակերպել ենք։ Միանշանակ իմ կարծիքով քրտնաջան աշխատանքն է, որ բերեց իրանց այս արդյունքին, ու ամենակարևորը ցանկությունը, որ իրանք ուզում էին, որ մասնակցեն օլիմպիական խաղերին, և հույսում եմ, որ ցանկություն ունեն, որ օլիմպիական խաղերից վերադառնան մեդալներով և ոսկով։
ես ասեմ, Հաջի Մուրադ կացալով ուրեմն վնասված կունի, Սպերյանից էր Լևանը Բերյանից են հնարավոր այո կմասնակցի։ Ընդհանուր առմամբ մենք արդեն հնարավորություն ունենք մի հատ 97 կիլոգրամ քաշային կարգում, որ ասենք վնասված կունի չի կարող մասնակցել, 125, 74 և 86 3 կիլոգրամ քաշային կարգերում ունենք հնարավորություն մասնակցելու, իսկ ակնկալիքները գորգը ցույց կտա, էլ մի քիչ սպորտը դժվար է ակնկալիքներով խոսել, բայց ամեն դեպքում սպասելիք ունենք երեքից էլ։ Մինչ օլիմպիական խաղեր ուրեմն մենք ունենք Եվրոպայի առաջնություն ապրիլի 17-ից 25-ը, ու դրանից հետո 6-ից մայիսի 6-ից 9-ը վարկանիշային վերջին մրցաշարն է։ Բոլորին մասնակցելու են։ Այո։ Ավելացնելու ներուժ իհարկե ունի, Վազգենը հիմա շատ լավ մարզավիճակում է, այնտեղ ավելացնելու ներուժը այնտեղ վերաբերվում է ոչ միայն ֆիզիկական, այլ հոգեբանական, տակտիկական, տեխնիկական աշխատանք միշտ ունենք կատարելու, ցանկացած մարզիկ միշտ պետք է մտածի, հասկանա, որ միշտ աշխատանքի տեղ ունի, ոչ միայն ֆիզիկապես, ֆունկցիոնալ, այլ նաև հոգեբանական և մտավոր աշխատանք է պետք, տեղ տակտիկական, տեխնիկական։ Մի փոքր գիտեք, ինչ եկեք, ես ոնց ասեմ, շատ բաց չեմ, այդ քաշային կարգերում մենք սպորտը մի քիչ օրինաչափություն է էլ սիրում, լինում են դեպքեր, որ բացառություններ մարդիկ տենց երևում են, բայց 74 կիլոգրամ քաշային կարգնելն ու երիտասարդ մարզիկ էր 20-21 տարեկան Հրայր Ալեխանյան, ինքն էլ պոտենցիան ունի, բայց աշխատելու տեղ է պետք դեռ իրանց, ժամանակ է պետք, փորձ է պետք իրանց, մեզ մարզիչներից դեռ աշխատանք կա իրանց հետ տանելու, կատելու, բայց իրանք էլ ունեն այդ ուժը, ներուժն ունեն, որ նվաճեն, ճիշտ է, ժամանակը կարճ է, կփորձենք հասցնել այդ ժամանակի մեջ։ Հաջորդ հարցը Վիվարո Նյուզից, պարոն Կուրմյան ձեզ ուղղված, համաշխարհային վարկանիշային մրցաշարում Հայաստանը ներկայացուցիչներ կունենա 97 կիլոգրամ և 120 կիլոգրամ քաշային կարգերում, հնարավոր է, որ նորից վստահի երիտասարդ ծնվիչներին, ինչպես օրինակ Հովհաննես Մաղաքյանին։ Նորից ես ձեզ ասեմ, ուզում եմ անդրա պատասխանեմ այդ հարցին նույն պատասխանով, որ սպորտը մենք նայում ենք էլ, եթե շանսեր լինի կմասնակցի Հովհաննես Մաղաքյանը, բայց վերջի մրցաշարին Լևանը Բերյանիձեն կմասնակցի 125 կիլոգրամ քաշային կարգերում, եթե անձամբ Հովհաննես Մաղաքյանի մասին ախոսքը, այս վիճակում Լևանը Բերյանիձեն ավելի մեծ շանսեր ունի, քան Ստեփան Հովհաննես Մաղաքյան։ Շնորհակալ եմ, հաջորդ հարցը Վազգեն Թևանյանի, շատերը ձեզ համարում են օլիմպիական խաղերում ոսկու հավաքնորդ, ինչպես եք վերաբերում այդ խոսակցություններին ու ըստ ձեզ ինչ շանսեր ունեք Տոկիոյում։ Օլիմպիական խաղերին դեռ ժամանակ կա, ժամանակ ունենք լավ պատրաստվելու, պետք է ավելացնենք, իհարկե հույսեր ունեմ, հավատում եմ ուժերիս, որ կարող եմ չեմպիոն դառնալ, իհարկե հավատը մեծ է, իսկ այդ որ նման կարծիք ունեն ավելի է ոգևորեցնում, փորձեմ արդարացնեմ այդ հույսերը։ Հարությունյանը, ինքը
ինքը շատ էմոցիոնալ, շատ էներգիայով լի տղա է, Արսենը, ինքը շատ է ուզում հաղթել, իր այդ հաղթանակի այդ ծարավը շատ մեծ է, նույնով Ազգենին մեջ կար այդ մեծ ծարավը, բայց Արսենի մոտ մի քիչ ավելի արտահայտի շատ է, ու այդ երևի ավելի է իրան օգնում։ Ունի երևի ես կասեմ, էլի քրդրաջանք աշխատանքը իր ու այդ ցանկությունը շատ մեծ է, իրոք շատ է ուզում, որ ամեն ինչին հասնի ու իր նպատակին հասնելու համար ամեն ինչ անում է, որ այդ նպատակին հասնի, իր նպատակին, ամեն ծանր բաների մեջով էլ անցնում ու այդ նպատակներին հասնելու համար աշխատում է, որ ամեն ինչ անի, որ հասնի իր նպատակին։ Չէ, չեմ վարվի, ես իմ մեջ մտածում եմ, որ այդ օրն էլ է փայլելու, եթե ես իմ մեջ մտածում եմ ու պայքարում եմ, ամեն ինչ անում եմ, մարզումների ժամանակ լավ մարզվում եմ, ու որ ես կարողանում եմ վռալ և հետնել, թե ինչ ճանապարհ եմ անցել, ուրեմն վստահ եմ, որ այդ օրը կփայլի իմ աստղը։ Այդ հանգստությունը գալիս է վստահությունից, իսկ վստահությունը լավ աշխատանքից, այսինքն երբ որ լավ պատրաստվում ես, լավ մարզվում ես, դա քեզ տալիս է վստահություն, իսկ երբ որ վստահ ես ուժերիդ, ավելի հանգիստ ես լինում։ Ես ոսկե ձկնիկից մենակ իմ համար չէի խնդրի, բոլորիս համար կխնդրեի, ով ուղեգիր չի նվաճը, թո ինքը ուղեգիր նվաճի, ով էլ ուղեգիրը նվաճը, թո օլիմպիական խաղերից ոսկով վերադառնա։ Դե ես քանից հետո էլ ուզելու բան չի մնում։ Thank you.